տոկոսը, 70%-ը։ Այս իմպերատիվ տացիցեր խոսել եւ նաեւ ուրախալիլուր որպես հայտնեց միջազգային վարկանշային սանդղակով Մուդիսի, այո։ Մեջ տեղի B1-ը դարձել են BA3, այո։ Հաշտանելու մակրոտնտեսական կայունությունը երկրի։ Կա նման բան, մենք կային վիճակում ենք հիմա։ Եհ դե լսեք։ Ուրեմն կա թե չկա, իհարկե ինչ որ բան կա, բայց դա ուրեմն պետք է բարձրացնել ընդհանրապես համապատասխան ուրեմն ուսումնասիրված վերլուծությունների արդյունքում։ Հիմա տեսեք, ուրեմն պաստորեն մենք B1-ից Մուդիսը մեզ հանրապետությանը վարկանիշը տվել է BA3, որը մեկ աշյան ուրեմն ավելի ցածր է BA2-ից, որը եղել է գիտեք որ ժամանակ, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ։ Ռոբերտ Քոչարյան, բացեք նայեք, ես դա ոչ թե որևէ մեկի փաստաբանն եմ ուզում եմ ձեզ ասեմ, այսինքն Ռոբերտ Քոչարյանի ժամանակ Մուդիսի իսկ կողմից տրված գնահատականը վարկանիշային ավելի բարձր է եղել, քան ստե հիմա փոխված վիճակում որտվել է հեղինի ժամանակ B2-ից։ Հիմա դա եղել է, դա ված չի, հա, ասենք շարունակենք, բայց բազմաթիվ ուրիշ հարցերով ասենք, թե մենք ունենք խոցելություն, տեսեք օրինակ համար տնտեսական աճիկ կտրվածքով մենք ունենք 4.5%, դա պաշտոնական վիճակագրական տվյալները, ասենք որ դա ված չի, բայց Հայաստանի Հանրապետության համար փոքր շրջանառության պայմաններում կան մեծ բան չի, մենք ունենք ասենք 1.9% գնաճ, որի վերաբերյալ ուրախանում ենք, հասկանում ենք, բայց բոլոր մասնագետները մեր նման հասկանում են, որ ընդհանրապես նման աճը նշանակում է, որ ստագնացիոն պրոցես է, տնտեսությունը չի զարգանում, դուս բան հնարավոր չի, ցածր աճը ոչ այլ ինչ է, քան գնողունակ, պահանջարկի բացակայություն, այսինքն մարդու ձեռը փող չկա, որ ինքը շրջանառության մեջ մտնի։ Մյուս կողմից այդ տնտեսական աճը 4-ում ինչ դու, հետո ասում ենք տնտեսական ակտիվության ցուցանիշ 6.8%։ Դուք պատկերացրեք, սա ես նորից ձեզ հավատացնում եմ, որ տնտեսագիտության մեջ խոշոր առումով կվազի ցուցանիշ է։ Տնտեսական ակտիվության ցուցանիշը գիտեք ինչ բան է, հայ մարդը իր մենտալիտետային, իր նկարագրով չի կարող ծույլ լինել, նա ակտիվ է, հասկանում եք, բայց այդ ակտիվության որակական կողմ կա, հասկանում եք, հիմա փաստորեն այդ ակտիվությունը ստիպված ես որտեղ եմ տեղադրում, առևտրում, առևտրում, որտեղ չեմ ստեղծում, ասեք, հավելյալ նոր արժեք, ես տեղադրում եմ խաղատներում, ես տեղադրում եմ սպասարկման ոլորտում, դուք պատկերացրեցիք, այսինքն իհարկե ես չեմ կարող պարապ մնալ, ես պետք է աշխատեմ ակտիվությունը բարձրանալ, հունական միֆոլոգիայով Սիզիֆոսյան աշխատանքը լսել եք թե չէ, հա, անարդյունք ու անընդհատ աշխատանք, այդ ուրեմն որոշակի բաղադրիչ է պարունակում այսօրվա տացը, եւ բոլոր դեպքերում իսկական ցուցանիշը իրական հատվածի զարգացումն է, որը արտահայտում է համախառը ներքին արդյունքով, հասկանում եք, եւ հետո գիտեք ինչ կա, էլի նորից պարադոքսալ երավիճակ կարող է ցագել, օրինակ համար եթե էներգիա, էլեկտրաէներգիայի արտադրության կտրվածքով մենք ունենք նահանջ, բայց արի ուտես տնտեսական ակտիվության առումով ունենք առաջընթաց, տեսեք գյուղատնտեսությունը, որ հիմնական ճյուղերից մեկն է, մեր ունենք այնտեղ 8% անկում, բայց դուսակար, այսինքն ուզում եմ ասեմ, ես ոչ մի անգամ էլ մեր վիճակագրական, այդպես ասած ծառայության, այդպես մեթոդաբանությունը չեմ ուզել վստահել մեթոդաբանությանը, ինչ հարցեր ուրիշ, հետո գիտեք ինչ կա, արեք մեր կյանքը չբարդացնենք, ամենա դիպուկը մեր եկան մեկայի նախարար Տիգրան Խաչատրյանը, որը խելոք մարդ է, Տիգրան Խաչատրյանի խոսքեն են, երեք դիվանագետների հետ հանդիպման ժամանակ ասը, ուրեմն իրա արտահայտացը, լսեք, ուրեմն աշխարհի առաջատար դիրքեր գրավող երկրների համար Հայաստանի Հանրապետությունում եկամուտաստեղծ ռեժիմը մեկ շնչի կտրված, ու 15 անգամ պակաս է, դուք պատկերացրեցիք սա ինչ դիվ է,